Պարոն Բաղդասարյան հիակժ մի գ հայտարարությամբ է հանդես եկել եւ ըստ էության քննադատել սահմանադրական հանրակրեի արդյունքները, սահմանադրական հանրակրեն կազմակերպեց առանց հիակժ մի գ հասարակականների ուղղությամբ որևէ նշանակալի քայլ կատարելու ամրապնդելու համար ընտրական գործընթացի հանդեպ հասարակության վստահությունը։ Նաեւ նշվում էր ընտրակ ցուցակների անճշտության, ընտրակ խախտումների, կրկնակվիարկության եւ այլնի մասին, միջև հիմա ստացանք ընդդում էին, որ գնահատականները այնքան էլ մտահոգիչ չեն Եվրոպայի խորհրդի դիտորդները եւ այլն, եւ ունենք այսպիսի գնահատական, սա ձեզ համար մտահոգիչ չէ, որ իսկապես հանրակրեն հաստվում է, որ անցել է խախտումներով։ Իսկ սկզբանե ասեմ, որ շատ կարևորում ենք ՀԱԿ-ի ժմիկի գործունեությունը եւ մենք դեռ երկար համագործակցության խնդիր ունենք եւ պետք է համագործակցենք մեր եվրոպական կազմակերպության հետ, միջազգային կազմակերպության հետ։ Այդտեղ մի փոքր հանձնարարական բառը սխալ թարգմանության արդյունք է, դա առաջարկություններ է, եթե դուք թարգմանությունը նայեք անգլերենից, մի փոքր այդտեղ շետկման կարիք կա։ Եվ իրոք, սա մենք ընդունում ենք իգիտություն, բայց ավելի ցանկալի կլներ, որ նաև իրենք են դա նշում, որ առաքելության խումբը բավականին փոքր է եղել, եւ նրանք այդքան մեծ հնարավորություններ չեն ունեցել, որ մանրակրկիտություն ասիրությունների ենթարկեն։ Իհարկե ցավում ենք դրա համար, ավելի ցանկալի կլներ, որ մեծ դիտորդական խումբով ներկայանային ընդհանուր խնդիրներին, բայց չենք ժխտում, որ կան նման խնդիրներ եւ այդ առաջարկությունները մենք ի նկատի ենք ունենալու, քանի որ մենք նախապատրաստում ենք նորընտրական օրենսգրքի մշակմանը եւ բնականաբար ՀԱԿ ժմիկի բոլոր առաջարկությունները որպես հիմնական միջազգային կառույց եւ որպես մեր գործընկեր, որ անդադ մենք համագործակցել ենք միմյանց հետ, մենք պետք է նկատի ունենանք, մենք ընդրական օրենսգրքում դա պետք է նկատի ունենանք եւ մեր համագործակցությունը պետք է բնականաբար շարունակենք։ Այսինքն առաջարկները ըստ էության կընդգրկվեն ընդրական օրենսգրքի։ Կքննարկվեն, մի փոքր ասենք, խիստ պետք չէ այդպես ասել, կընդգրկվեն, որովհետեւ դա ես չէ, որ պետք է որոշեմ կընդգրկեն թե չէ։ Համենայն դեպս դրանք բոլոր առաջարկությունները պետք է դառնան քննարկման առարկա եւ քաղաքական ուժերի հետ քննարկման եւ հասարակական սեկտորի հետ, մենք քննարկումների ժամանակ միջազգային կառույցների հետ քննարկումների ժամանակ անպայման պետք է սեղանին դրվեն նաեւ ՀԱԿ-ի առաջարկությունները։ Մենք արդեն երկուսից ունենք նախնական պայմանավորվածություն, ազգային ժողով գալուց հետո անմիջապես մենք պետք է տարբեր ֆորմատների լսումներ կազմակերպենք, որպեսզի դա բավականին լուրջ հասարակական հնչողություն ունենա, որպեսզի կարողանան բոլոր շահագրգիռ կազմակերպությունները, քաղաքական ուժերը մասնակցել են ընդրական օրենսգրքի քննարկմանը։ Եվ իհարկե հիմնական առաջարկություններից շարքում կլինեն նաև ՀԱԿ-ի ժմիկի առաջարկությունները, որը պետք է հնարավորինս մենք ինդիկատիվ ունենանք նոր ընդրական օրենսգրքում։ Այս նախատեսումները դուք որքանով եք պայմանավորվում առհասարակ Հայաստանի վարած արտաքին քաղաքական կուրսի հետ, որովհետև մինչև Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը եվրոպական դիտորդները մեկ անգամ չէ, որ մեկ քայլ առաջ էին գնահատում մեր ընտրությունները, որքան էլ դրան խախտումներով էին անցնում։ Արդյոք դուք կապտեսնում եք։ Լավ, եկեք առաջում մենք ԶՌՊ-ը մնանք նման գնահատականներից, նման քաղաքական գնահատականներից։ Ես չէի ցանկանա ենթադրություններով շարժվել եւ ասել, որ այո, մեր եվրասիական տնտեսական միությունը մտնելուց հետո կացասայացներ փոխվեցին եւ այլն, բայց նաեւ երբ որ մենք նայում ենք մեր ընդհանուր գործունեությունը, թե ինչ համագործակցություն ենք շարունակել եւ շարունակում եւ նախքին կիսադնացածներ ինչպես ենք շարունակում եվրամիության ընկերների հետ, մեր գործընկերների հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, մենք տեսնում ենք, որ տեղում չենք տալի եւ անդադար այդ համագործակցությունը նոր փուլ է մտնում։ Եվ չեմ ցանկանում պարզապես արժում գնահատականներ տալ, իսկ ցույց տվել, որ նոր ընդրական օրենսգիրքը մենք քննարկենք, հնարավորինս իրենց քննադատությունների փառատված կլինի։ Հատկապես քննադատվում է պաշտոնյաների ներգրավվածությունը քարոզարշավում, խնդիր, որին անդրադառնում են ամեն ընտրության նախորդի։ Հնարավոր է այս ընտրական օրենսգրքում իշխանությունը ինքը նաև նման առաջարկով հանդես գա։ Մի փոքր այդտեղ ես վերապահումով եմ մոտենում, որովհետև նախ ինչ է նշանակում, որ պաշտոնյաները ընդհանրապես մասնակցություն չպետք է ունենան։ Պաշտոնյաները իրենք այլ բան է, որ կողմնակալ ձևով ինչ-որ խոչընդոտ են,
Ընդրաշավին եւ այլն դա այլ խնդիր է, բայց եթե նրանք պարզապես մատուցման իմաստով, քարոշցության իմաստով ցանկանում են տեղյակ բայլ իրազեկել հանրությանը, դա դրիվ այլ խնդիր է։ Եվ եթե նոր օրենսդրական օրենսգրքում նման արգելք կդրվի, մենք կարող ենք նաեւ դա քննարկել, բայց ինչ մնում է, որ պաշտոնյարը դա մի քիչ լայն հասկացողություն է, պաշտոնյա հասկացողությունը բավական լայն հասկացողություն է։ Այսօր բնականաբար Հայաստան Հանրապետությունում միակ կուսակցությունը հանրապետական կուսակցությունն է, որը մտնում է իշխանության մեջ։ Մնացածը բոլորը ընդդիմադիր են, ներկայացնում են պարլամենտում ներկայացված կուսակցությունները, եւ ինչ է նշանակում, այսինքն միակ կուսակցական այս պարագայում ձևավորված կառավարություն, եւ մենք մեր բոլոր ասենք ակտիվիստներին բնականաբար ակտիվ մաս ունի հիմնականում ընդգրկված իշխանության մեջ, մենք պետք է բոլորին մի կողմ դնենք եւ ասենք, որ չէ, քանի որ դուք իշխանություն եք, ուրեմն որը մեկը չպետք է մասնակցություն ունենաք ընդրական գործընթացին։ Իսկ բնականաբար ամենալայն հնարավորությունները, որովհետև իրազեկեն սահմանադրական բարեփոխումները, դրանք ունեն այդ հնարավորությունները մարզպետները եւ իսկ պաշտոնյաները, որոնք շփվում են այն սեկտորի հետ, նրանք պետք է կարողանան այդ իրազեկումը ապահովել։ Եթե կա խնդիր, մենք կարող ենք նաեւ այդ խնդիրը վերանայել, իհարկե բնականաբար այդ քննարկումների ժամանակ այդ հարցը նույնպես կարծացվի։ Պան Բաղդասյան, չի ստացվում, եթե այս առաջարկը չլինի, իշխանությունը հավերժ կարող է վերապատրվել։ Եվ վերջերս պատգամավորներից մեկը նշեց, որ այո, այս բոլոր աշխատանքները միտված են իշխանության վերարտադրությանը, եւ ցանկացած ընտրությունից հետո եւ առաջ իշխանությունը հենց այդ նպատակն է հետապնդում։ Դե բնականաբար յուրաքանչյուր քաղաքական լուժ իր առաջելու վերարտադրման խնդիր, բայց նաեւ ինչ ճանապարհներով։ Ամենայն դեպս այդ իսկ պատճառով մենք լայնածավալ այս քննարկումները կազմակերպում ենք կտրական օրենսգրքի ձևավորման հետ կապված, որը լայն հնարավորություն է տալիս նաև նոր սահմանադրությունը, որ մենք կարողանանք այնպիսի խնդիրներ դնել, որ նմանատիպ մտահոգությունները, կասկածները մենք կարողանանք վերացնել, որ վարչական ռեսուրսների հիման վրա ինչ-որ քաղաքական ուժի վերարտադրություն եւ այլն ողանդած շարքում է, մենք պետք է հնարավորինս կարողանանք դրանք բացառել։ Իսկ որ փուլում է հանրապետական եւ դաշնակցություն համաձայնությունների, դուք ասում եք, որ սա կոալիցիա չէ, դեռ որ դեռ քննարկման փուլում է։ Դեռ քննարկման փուլում է։ Ամենայն դեպս մոտակա ես ասել եմ, որ մեկ շաբաթ եք ասել, մեկ շաբաթն էլ գրեթե ապացուցել։ Չէ, մենք ասել ենք այս շաբաթվա մեջ, որովհետեւ նորից եմ կրկնում, սա բավական նոր գործընթաց է, որը դա կախված չէ, սա մեկ տարվա, վեց ամսվա կարճաժամկետ ծրագիր չի, որը որ մենք բանակցություններ ենք վարում մեր գործընկերների հետ, դաշնակցության հետ, եւ բնականաբար մեր անելիքները պետք է ավելի շատ հստակեցվի։ Եթե մենք շատ արագ մեկ շաբաթվա մեջ այս գործողությունն ավարտենք, լրատվամիջոցները պետք է բնականաբար շարգեին, որ շուտափույթ, շտապողականություն ցուցաբերեցին, այսինչ է կատարվում։ Մենք ձեզ ասում ենք, ոչինչ չի կատարվում, պետք է հանգիստ լինել, որովհետեւ դրանք քննարկումներ են։ Չի բացառում, որ կարող են նաեւ ինչ-որ եզրույթներ լինել, ինչ-որ խնդիրներ առաջանում, որ նորից բանակցությունների կարիք լինի եւ պետք է ամբողջովին հստակեցվի։ Կան բանակցություններ, կա այդ խնդիրը դրված, մենք չենք հրաժարվում, համագործակցության խնդիրը կա դրված, բայց կան դետալներ, որոնք մանրակրկիտ պետք է ճշտվեն, որովհետեւ որ նորից եմ կրկնում, տարբեր քաղաքական ուժեր, ընդդիմադիր դաշտի, իշխանության դաշտի քաղաքական ուժեր, որոնք ունեն տարբեր հայացքներ, եւ տարբեր հայացքներով նրանք չեն կարող համագործակցություն տանել, առավել ևս կոալիցիոն համագործակցություն, եւ բնականաբար այդտեղ ճշտումներ են պետք։ Եվ ընդհանրապես ընդհանուր առմամբ մեր բանակցությունները գնում են այդ ուղություններով, շատ հանգիստ մտնոլորտում գնում են մեր բանակցությունները։ Իրենք ճշտելու խնդիրներ ունեն իրենց իրագույն մարմնում, մենք ունենք մեր գործադիր մարմնում ճշտումներ կատարելու, ոչ ժամանակներս կլինի գործադիր մարմնում իստ, ամենայն համանականությամբ կլինի նաև խորհրդին իստ, որոնք կհրապարակվեն եւ ձեր բոլոր անհանգստությունների պատասխանները կտեն։ Այսինքն մինչեւ շաբաթվա վերջ սպասենք։ Ես խնդրում եմ մեր վրա ժամանակներ մեկ դնել, ու ասենք այսպես ժամանակ եւ օր նշեմ, հետո ասեք ինչի է օրը չեղավ։ Ես ասում եմ մոտակա ժամանակներում։ Շատ հնարավոր է, որ այս շաբաթվա մեջ կարծես թե ամեն ինչը հանգուցալուծված լինի եւ նոր խնդիրներ առաջանան, նոր ճշտումների կարիք կլինի։ Մի քանի օր է կարող հնարավոր է, որ նորից այդ ճշտումների համար մենք ժամանակ ունենանք։ Ամենայն դեպս խնդիրը, այսպես ասած, փակուղային չէ, խնդիրը շարունակական եւ մենք շարունակում ենք շատ նորմալ բանակցությունները։ Վերջերս մեր լրատվամիջոցին տված հարցազրույցում Վազգեն Սարգսյանի եղբայրը Արամ Սարգսյանն այսպիսի հայտարարություն է արել, որ Սարգսյանը գիտի, թե ով է օգտ
սեպտեմբերի 27-ի պատվիրատուն եւ խոստացել է, որ մի օր կասի։ Ի վերջո Վազգեն Սարգսյանը ձեր կուսակցության հիմնադիրներից մեկն է, դուք հիմա արդյոք չպետք է մտահոգ լինեիք այս թեման բացահայտելու, եւ եթե Սերժ Սարգսյանը գիտի ինչու է թաքցրել առ այսօր։ Ես առաջին անգամ եմ լսում նման հայտարարություններ, եւ ինձ համար շատ դժվար է երկու մարդու հետ եղել այդ առանձնազրույցը, այդ առանձնազրույցը ինչ որ նյութեր իմանամ, դա հայտարարել է Արամ Սարգսյանը, ինձ թվում է, որ եթե անհրաժեշտություն լի, դրա պատասխանը կտա Հանրապետության նախագահի մամլոյ գրասենյակը։